Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Դուք որպես պատգամավոր, երբ արձանագրել եք, որ խորհրդարանի ամբիոնից, չգիտեմ, ում նկատի ունեք, այսպես ասած, արյուն են ուզում Գյումրիում, գուցե որպես պատգամավոր խորհրդարանի ամբիոնից դիմեք իրավապահ մարմիններին, որպեսզի մենք հերթական Փարաքարի պատմությունը ողբերգական չունենանք։ Մտադիր եք այդպիսի քայլ անել, թե ոչ, որտեւ դուք ավելի լավ կզգաք այնտեղ։ Ես այդ մասին այստեղ այսքան լրատվամիջոցների մոտ ասում եմ ու ես ոչ թե ուղղակի խոսում եմ, այսպես ասած, շառը ինչ որ մեկի կրբանը փորձում եմ գցել, այդ իմ տեսակը չէ, ոչ ես այդ էքսցենտրիկ բանը ունեմ, էլի պահվածքը ունեմ, որ բերանս ինչ եկավ խոսեմ։ Ես ասում եմ այն, ինչ որ երեկ ու շատ լրատվամիջոցների այն վերնագրերը դրված է հստակ պատգամավորի կողմից արված հայտարարությունը, որ Մարտուն Գրիգորյանի ընկերներին, Մարտուն Գրիգորյանի ընկերներին սպանեցին, Մարտուն Գրիգորյանը գնաց ընտրեց Վարդան Ղուկասյանին քաղաքապետ։ Այս պահի դրությամբ դուք իշխանություն եք, դուք պետություն եք, դուք պիտի նայեք, ամեն ինչ անեք, որ եթե կան ընտանիքներ, ազգություններ, չգիտեմ, քաղաքական թիմեր, ովքեր որ իրար հետ պրոբլեմ ունեն, դուք պիտի ամեն ինչ անեք, որպեսզի ընդհուպ մինչև այդ վիճակը բերեք, հասցնեք, մարդիկ իրար հետ հաշտ լինեն, համերաշխ լինեն, որ քաղաքներում է ոչ կրիմինալը վխտա, ոչ սպանությունները, ոչ դանակահարությունները, ոչ մյուսը, բայց այսօր եթե հայտարարում եք, այսինքն հայտարարում եք, որ Մարտուն Գրիգորյանի թիմից, ընտանիքից, դեպքեր են եղել այդ մարդկանցից մեկի ներվը խաղա ու ինչ որ գործողություն, հա, տանում եք դուք ձեր Լեննագանցին, ձեր դուք ձեր քյուֆտին տանում եք նրան, որ մեր միջի այդ ներվը խաղացնեք, որ մենք գնանք հանցագործության, որ հետո դուք ասեք, այ որ ասում էինք կրիմինալը եկավ Գյումրի իշխանության, դրան եք տանում։ 6 ամիս կյանքերս կերաք այդ մասով։ 6 ամիս տանում եք այդ ամեն ինչին, չկա լարվածություն, չկա ու այդ լարվածությունը եւ այդ սպանված ընտանիքի միջև ասում են լարվածություն չկա։ Սպանված ընտանիքը իմ ընկերոջ ընտանիքն է, սպանված ընտանիքի տղան, հա, սպանված ընտանիքի տղան իմ ընկերոջ տղան է, ընտանիքն է, այս ամեն ինչը ի սկզբանե, ժողովուրդ ջան, քաղաքական է, ու Գյումրիում ինչ դեպքեր եղավ, որը ասոցացվավ մեզ հետ, գիտեցեք, որ սա քաղաքական է, որի մեկնարկը էլի տրված է ընտրություններից հետո, երբ որ թե գյումրեցիները ԿՊ-ականն է, թե մյուս ԿՊ-ականն է, այս միջանցքներում, որ իրար հերթ չտալով հարցազրույց էին տալիս, բոլորի ասածը մի բան էր. Մարտունը գնաց, աջակցեց իր ընկերոջը քավորին, չգիտեն էլ ով ում հետ ինչ պրոբլեմ ունի, բացարձակապես գաղափարը չունեն։ Այնքան որ որի լեզվին հրահանգը երևի SMS-ը իջել է, որ այս թեմայով Մարտուն հենց բզբզեք, մինչև տեսնենք ինչի են հասնելու։ Մի բան ստացվի։ Ինչ էլ որ լինի, այդ ամեն ինչը քաղաքական է, ժողովուրդ ջան։ Այսօր հստակ ասում եմ, մենք քաղաքում ոչ մեկի հետ խնդիր չունենք։ Հասկանալի է, Վարդան Ղուկասյանին այս պարագայում չեզոքացրեցին, Վարդան Ղուկասյանին իր թիմով արդեն փորձության մեջ գցել են, պրոբլեմ մեջ գցել են 6 ամիս իմ ընտանիքի, իմ թիմի հարազատների հետ կապված ինչ ասես չի արվել։ Ուղղակի իմ խառնվածքին համահունչ ես հանգիստ, ոչ լրատվական դաշտում, ոչ ձեզ հետ լրագրողների հետ ճեպազրույցներով, ահազանգելով, աղաղակելով, ես իմը ինչքան հնարավոր է իմ պայքարը պայքարել եմ, հնարավորինս աշխատել եմ այս ամեն ինչից հետ մնալ։ Բայց տեսնելով ձեռագիրը ու տեսնելով այս անոնսները, ինչ որ ամեն րոպե տանում են, գիտեցեք, Գյումրիում ինչ դեպք եղավ, սա հրահրած է։ Մեզ հետ, իմ ընտանիքի հետ, այսօր տեսեք, ասում եմ, իմ ընտանիքի հետ յուրաքանչյուր դեպք, փորձանք, փորձություն, գիտեցեք, քաղաքական է այդ ամեն ինչը։ Այսինքն Երբ այսպես եք ասում, ենթադրվում է, որ մի բան սպասվելու է, որ դուք հիմա այսպես զգուշացնում եք։ Դե հիմա ոնց ուզում եք վերլուծեք, ոնց ուզում եք մեկնաբանեք։ Ընդամենը ես ասում եմ, ժողովուրդ ջան, մենք քաղաքում ոչ մեկի հետ ոչ մի խնդիր չունենք։ Դուք երևի տեսած կլինեք, ես նույնիսկ քաղաքապետի ընտրություններից հետո ավելի շատ տեղական ինքնակառավարման մարմնի, այսպես ասեմ, ֆունկցիա եմ վերցրել, քան բուն պատգամավորականը, թաղեր, գնալ հանդիպումներ իմ խմբակցության հետ, Մարտուն ուր ես, Մարտունը թողեց մանդատը, ավագանու մանդատը, գյումրեցիներին ձայնը վերցրավ, հետո արհամարեց գնաց, ես ազգային ժողովում եմ, ես ոչ մի տեղ չեմ գնացել, չգիտեմ ով որտեղ ինձ ման է գալիս, ես իմ տեղում եմ ու բացարձակապես ոչ մի ձևի կաշկանդվածություն չունիմ, իսկ ինչ վերաբերվում է, ես Գյումրիում եմ, իմ խմբակցության հետ բավականին ակտիվ աշխատանք ենք տանում, երևի նկատած եք լինեք, թաղեր էլ եմ գնում, ժողովրդի հետ շփվում էլ եմ, նարդի էլ եմ խաղում, հանդիպումներ էլ եմ ընդունում, կազմակերպում, գնում եմ իրանց նկուղներն էլ եմ մտնում, կդուրներն էլ եմ բարձրանում, տեղին, տեղին ամեն ինչը անում եմ, ժողովուրդ ջան, այնպես որ Մարտունը Գրիգորյան Գյումրիում է, Մարտունը կաշկանդված չէ, իսկ եթե մեզ հետ կապված այլ բան կլինի, ուրեմն գիտեցեք, որ դա չի մարսվել Գյումրու ընտրություններով կատարված իմ քայլը։ Իսկ այն ինչ որ մեղադրում են, փորձում են, ես ինչի ի սկզբանե ասացի, որ սա պայմանավորված չէ Վարդան Ղուկասյանով, որպեսզի չլինի հիմա էլ տանեն այն դաշտը, թե մարդը պրոբլեմի մեջ է, դու ժամանակն ես գրել այդ մասին խոսալու, բայց մենք այդ մասին պիտի խոսանք, որպեսզի քաղաքական ուժերը, թե ընդդիմադիր, թե մնացած, նմանատիպ բաները պահի տակ, պահի ազդեցությունով չառաջնորդվեն, որ վայ, պահի տակ էս է վիճակը, բերեք այսպես անենք։ Պետք է մտածել, պետք է վերլուծել։ Հետո նոր գործը։ Շնորհակալ։